Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ասում եք ինձ խաղով մարտիկ եւ Շերմալիքյանի հետ խաղային մամուլի ասուլի սարա դեմ հանդիպումից հետո Մամուլիքյան նախաձեռնություն։ Շնորհավորում եմ, կարևոր երեք միավոր, մենք հասկանում ենք, որ ունենք մրցակիցներ լուրջ, որոնք մեր սխալները կարող են մեզ չներել եւ օգտագործել։ Այդ ամեն լրջությունը հասկանում ենք, փորձում ենք, դրա համար ամեն խաղին պետք է շատ լուրջ մոտիկանալ։ Մենակ լրջությունը մեզ կտանի դեպի չեմպիոնության։ Էլ եմ կրկնում, մեր մոտ կա հավաքվածություն մաքսիմալ, հասկանալով, որ մեր կոնկուրենտները ուժեղ են։ Խաղի մասին այսքանը, երևի եթե ավելի լավ հարցերով աշխատենք։ Հարցեր, Կարեն։ Այս մրցաշրջանում ենք կորցրել, անցյալ մրցաշրջանում կորցրեցինք, որ չեմպիոն չեղանք ու այդ միավորները շատ թանկին, բայց եթե հիշեք, մենք միավորներ կորցրել ենք շատ ժամանակ, այն ժամանակ, երբ մենք կենտրոնացած ենք Եվրոպային։ Հիմա եւ Նորվեգիայից առաջ ստացվեց, ինչքան հիշում եմ, թե Կալմարից առաջ Արատ այդ խաղը, Կալմարից առաջ անցյալ տարի Ցրվենայից առաջ ստացվեց։ Դա համար ինձ թվում է կենտրոնացումը առաջնությանը խանգարեց ու այդ ընթացքում մեզ ընկնում էր այս թիմը, որը որ համարում եմ բարդ թիմ, դժվար թիմ բոլոր մրցակիցների համար, այո, թեթև հաշիվ 5-0, բայց պատճառը նա էր, որ մենք շատ լուրջ մոտիկացել ենք այս խաղին։ Մենք էլ ենք հասկանում, որ նման թիմերը կարող են մեզանից վերցնել միավորներ։ Ուղղակի մեր կենտրոնացումը չի եղել Արարատի հետ այն խաղերին, ինչ որ հիմա։ Առաջին ցավ զգաց իրեն, իրեն մոտ զամեն ուզեց, հետո ասեց, չէ, կարամ խաղամ, ես արդեն իրա ցանկությունը հաշվի չառա, որովհետև ես ավելի փորձն եմ, քան ինքը, ես գիտեմ, որ նա հրավիրվել է ազգային հավաքական եւ իր ցանկությունը իմ համար երկրորդական պլանում էր, առաջնահերթ իր առողջությունը եւ որ մասնակցի եւ օգնի մեր հավաքականին։ Զարմացած եմ, այո, Դավիդյանը լավ ֆուտբոլիստ է, շատ մեզ համար շատ օգտակար։ Ես իրեն մոտիկացա, խնդրեցի, ասեցի, այո, դու վերջ խաղալ աշկերտը լավագույնն է դաշտում, եթե հաշիվը անենց հաշիվ լինի, որ քո կարիքը չունենամ, դու այսօր չես խաղա, որովհետև ունենք ֆուտբոլիստներ, որոնք պրակտիկայի կարիք ունեն եւ պետք է տանք հնարավորություն Լևոն, Արման, Գուստավո եւ այն ֆուտբոլիստները, որոնք հարցը արդեն լուծված է դաշտում, և Սանտոս, և Դավիթ, ես կան ֆուտբոլիստներ, որոնց չօգտագործեցի, պետք է և բալանսը հասկանանք, ինչն ամեն նպատակը, եթե արդեն արդյունքը տենում եմ, երկրորդ նպատակը տալ հնարավորություն պրակտիկա մյուս ֆուտբոլիստներին։ Այդ է պատճառը, շատ գոհ եմ Դավիթից ու արժանի է մեր հավաքականում հանդես գալու։ Բայց որոշումը մարզի չինա, մենք հարգում ենք, պետք է Դավիթ Հուրման ավելի շատ աշխատի, որ ավելի շատ վստահություն ու դավերյա տա մեր հավաքականի մարզիչին։ Ուզում եմ հասկանամ, երբ է պիկը ընկել, Ուրարտուի։ Մենք Ուրարտուի վերջի խաղը, որը որոշից խաղ էր, 93-ին թե 4-ին գոլ բաց թողեցինք, բայց մենք լավ վիճակի մեջ էինք, այդ ժամանակ, պիկը պահել ենք մինչև վերջ, չեմ կարծում, որ մենք սպադ ունեցել ենք, ուղղակի այդ խաղը ցանկությունը այնքան մեծ էր թիմի հաղթելու, որ
տպավորությունը թե սպատ կա, սպատ չկա, ցանկությունն էլ մեծ շատ, որ չեմպիոն լինենք, այդ է պատճառը, ունենք ավելի շատ փորձ, կաշխատենք դրան չհասցնենք, ուղղակի դուք հասկանում եք, որովհետև ես համարում եմ ձեզ ֆուտբոլային շատ խելացի մարդիկ, ես ձեր աշխատանքով հետևում եմ, ոչ թե դուք մենակ իմով, և տենում եմ ձեր մոտեցումը, մտքերը և այլն, դուք պետք է հասկանաք, որ Փյունիկի համար շատ դժվար է, Փյունիկը խաղում է против всех, և պրոբլեմներով, և դաշտերի, և ղեկավարության, և այլն, և այլն, և փառք Աստծո, որ այդ պրոբլեմները ունենալով Փյունիկը կարողանում է իր երեսը ցույց տալ, իր հնարավորությունները ցույց տալ և կարողանալ մնալ ոտքերի վրա ու շարժվել առաջ. Օրինակներից մեկը, որ դուք շատ կուզենայիք, չէ, ինձ թվում է այսօր հաջույք ստացաք Փյունիկի խաղից, շատ կուզենայիք ներկա գտնվեիք և Ալաշկերտ Փյունիկ խաղին, որը առաջի և երկրորդ տեղի թիմերն էին, որը որ կարելի էր հաջույք ստանալ, ներկա գտնվել մեր երկրորդ բակունները, այս մեր դժվար օրերին ինչ-որ մի պոզիտիվ տայինք, դրամատություն տայինք ֆուտբոլասերին, բայց մեզ ուղարկեցին Շտրաֆբատ, ոնց են ասում, ու Սիբիր, ահա, և կտրեցին մեր երկրպագուներին, մեր երևանցիներին, կտրեցին այդ ֆուտբոլից, ինչի համար, այդ հարցերի պատասխանը ես կուզեմ լսեմ, վաղթի ուշ ինքս կտամ, դրա ժամանակն էլ չի, այդ մասին անպայման խոսելու եմ, և ուզում եմ շնորհակալություն հայտնել շիրակցիներին, դրամադրելու, աջակցելու և երկրպագուներին, ինձ թվում է մենք էլ իրենց շիրակի երկրպագուներին տվեցինք այդ պոզիտիվը, հաղթանակները, մարդիկ եկան, մեզ աջակցեցին և ղեկավարներին, և քաղաքին, և երկրպագուներին շիրակի շատ շնորհակալություն նեղպային եղան մեր կողքին։ Դե արեք բարի գործություն անենք էլի, գնանք իրովական, գնանք բան, խաղապան, բարի գործություն անենք էլի, մենք Փյունիկ Երևանն ենք, Երևանի Փյունիկն ենք, ա, կգնանք ինչի չէ, ա, բա մեր հարցերը, բա մեր երկրպագունները, մենք բանակ ունենք, երևանցիներ ունենք, որոնք հաճույք են ստանում մեր խաղից, մեր հետ, տարիներով մեր հետ են, բայ իրանց մասին չմտածենք մենք, պետք է մտածել, չէ, մենք ունենք 1500-1700 երեխա, որոնք ունեն ծնողներ, բարեկամներ, եղբայր, քույր, որոնք սրտանց Փյունիկի հետ է, մենակ իրանց, իրանք, որ գան երկրպագին մեզ, ու այդ Փյունիկցիները, մենք էլ իմանանք ում ենք տալի այդ հաճույքը, մենք էլ իմանանք, որ մենք ակումբ ենք մեր, մենք զգում ենք մեզի ակումբ, ոչ թե մենք ճիշտ ենք աշխատում կամ ֆինանսապես ապահոված ենք, կամ մեկ լավն ենք, մենք Փյունիկ զգում ենք մեր երկրպագուներով, մեր միասնական ուժով, մեր միասնական միասին լինելով, մենք դրանով ենք Փյունիկ, մեզ դրանից են կտրում, բայց ոչ իր ժամանակը որ բաներ, սա ավելի շատ կապրիզ է, մենք կյանքում հանդիպել ենք նման վերաբերմունքների, ոչինչ, կարևորը, կարևորը, մենք ունենք վստահություն, մենք հոգու հանգստություն, մենք թույլ տված բան չունենք, ոչինչ, շարժվում ենք առաջ, մենք կարևորը թույլ տված բան չունենք, մենք պատասխանենք տալի ամեն մեր ասացին ու արածին, մենք այո, ովքեր չունեն դրանց պատասխանները, իրանք պետք է մտածեն։ Նայք, այդ Երևանը շատ լավ սկսեց, մենք ունեցանք և վտանգներ մեր դարպասին, ուղղակի մեր գոլերը գնացին 1-2 շուտ, ու այդ Երևանը բնավորություն ունեցող թիմա, ուզեցավ խաղը փրկի, խաղը հավասարացնի,
Մի քիչ առաջ եկան դրա համար, որտեվ թիմը ունի բնավորություն։ Առաջ եկան եւ մենք ունենք արագ տղաներ, ֆուտբոլիստներ, որոնք կարողանում են զոնաներ օգտագործել, մեր խաղը ավելի հեշտացավ։ Ինձ թվում է այսօր իրենց ցանկությունը շատ մեծ է, որ չպարտվել Փյունիկի մինիմում եւ այդ բալանսը իրենք կորցրեցին հարձակում պաշտպանություն ցանկություններ, բայց Արարատ Երևանի խաղին հետևել են, վերջի խաղերը նայել ենք, շատ բարդ մրցակից է, լավ անհատական ֆուտբոլիստներ ունեն, կատկապա ֆուտբոլ են խաղում, մի քիչ ավելացել է ոչ պրիմիտիվ խաղը, կրեատիվ կա հարձակման գծում, մենք վերլուծել ենք, մենք էլ հասկացանք, որ հեշտ չի լինելու այս թիմի դեմ։ Այսօր մեր բախտը բերեց, շուտ գոլերը գնաց ու ցանկությունն մեզ շատ մեծ է, չեմպիոնության են գնում, դրա համար ստացվեց Արարատ Երևանին, որ շուտ գոլ չես խփում, ունենում ես պրոբլեմ, ես ասեցի, երկրորդ տայմի մասին պետք է չմտածել։ Առաջ ունենք մեկ խաղակես, այդ խաղակեսում մենք պետք է հարց լուծենք, որտեվ երկրորդ խաղակես եթե թողեցինք, մենք պրոբլեմներ կունենանք, փորձեց ցույց տալի։ Նայեք, այս ֆուտբոլիստները, որ նոր են միացել, ուշ են միացել շատ, շատ ուշ են միացել ու մեր առաջնությունը սկսելուց պես են միացել, իրեն ժամանակա պետք ադապտացիա, մեր սիստեմնի խաղա, անատների հետ կապ չունեցող խաղա, ավելի շատ սիստեմնի խաղա ժամանակա ուզում, գոհեմ շատերից, այո, չեն ունենում շատերը հնարավորություն իրենց դրսևորելու, բայց մենք պետք է հասկանանք, մեր համար առաջնահերթվողն է 1-2-3 ֆուտբոլիստները, թե այսօր արդյունքը։ Մեր համար առաջնահերթը արդյունքն է։ Դա համար երկրորդ պլանը ընկնում այն ֆուտբոլիստները, որոնք միացել են։ Բայց այսօր տեսակ հաշվի դեպքում ես հնարավորություն տվեցի այն ֆուտբոլիստները, որոնք պրակտիկայի կարիք ունեն։ Հետագա խաղերում նորից, եթե արդյունքը որոշենք մինչև խաղ, կունենան այդ հնարավորությունը, եթե չէ, պետք է աշխատեն, ուրեմն պարապմունքներով ապացեն, կրեն իրենց կոնկուրենցիան, հաղթեն, տան ավելի շատ վստահություն, որ արդյունքին օգտակար ֆուտբոլիստներ ես տեսնամ դաշտում, ոչ թե աշխատեմ իրենց պրակտիկայի վրա։ Եվ ունենք, բոլորն էլ կոնտրակտի մեջ են, 1-2 տարի ունենք ժամանակ, թող համբերեն, կգա ձմեռը, կունենանք ընկերական խաղեր, ըստ դրա կորոշենք, ով ինչ վիճակում է։ Առայժմ մենակ մտածում ենք արդյունքի մասին, առաջնահերթ։ Եթե կարողացա բացատրեմ ինչներ, հա, կան ֆուտբոլիստներ, հնարավորությունս չի ներում հիմա մտածել։ Դե կան Վագներ 1, Սեմ, եթե տենեմ եք մոտիկանում է Սեմը, Վագները մոտիկանում է, ես ավելի շատ Ռավայի մասին էի խոսում, ռեժիսի մասին էի խոսում, ֆուտբոլիստներ, որոնք այսօր չստացան հնարավորություն, Գոնսալեսի մասին եմ խոսում, որոնք ժամանակ են պետք, 3-4 հոգու մասին էի խոսում, մնացածը Վագներն էլ է խաղում, արդյունքի Սեմն էլ, իսկ այն ֆուտբոլիստները Ռավա, ռեժիս, Գոնսալես, Ալման Հովանիսյան, առայժմ իրան ժամանակա պետք, որ ես այդ վստահությունը զգամ, իրանք էլ աշխատեն, որ կարանան մոտիկանան արդյունքի հարց լուծելու։ Մեզ հարց լուծելա պետք, այսօր մենք շատ պրոբլեմներ ունենք, մարդկանց հետ պրոբլեմ ունենք, դաշտերի հետ պրոբլեմ ունենք, շատ հարցեր կան, որոնք ես ոնց կարող ենք մենք լուծել մեր պրոբլեմները, թե մարդկանց հետ, թե դաշտերի հետ, թե ես շատ գիտեմ, մենակ մեր արդյունքով, սա փողոց չի, սա քաղաքականություն չի, որ հելնենք խոսանք, կամ սա սպորտ է, այս սպորտը իր հարցերը պետք է լուծի մենակ արդյունքով, ապացուցի արդյունքով։ Շնորհակալություն։